Ավելի քան 1 ամիս է կիրառության մեջ են հսկիչ դրամարկղային նոր մեքենաները։ Դրանք օգտագործվում են տարեկան 500 միլիոնից ավելի շրջանառություն ունեցող հարկատուները, այսինքն սուպերմարկետներն ու առևտրի խոշոր կենտրոնները վաճառքն իրականացնում են արդեն նոր կտրոններով։ Դրանք առաջին հերթին քաղաքացիներին ՀԴՄ կտրոններով իրենց շահումների մասին անմիջապես տեղեկանալու հնարավորություն են տալիս։ Շահումի համար հիմք է հանդիսանում հեռուստատեսային վիճակահանությամբ որոշված թիվը։ Այս հստիճ դրամարկային մեքենայի կտրոնը, պայմանական կտրոնը ունի երկու համար։ Առաջինը դա վիճակահանության համարն է։ Սա այն համարն է, որը յուրաքանչյուր ամիս վիճակահանությամբ, հեռուստատեսությամբ իրականացվող վիճակահանությամբ դուրս է բերվում։ Սա անփոփոխ թիվ է և հուլիս ամսին վիճակահանությամբ դուրս բերված թիվը լինելու է օգոստոսին նոր սերնդի ՀԴՄ-ներով տպվող կտրոնների վրա։ Օգոստոսին դուրս բերված թիվը լինելու է սեպտեմբերի 1-ից տպվող կտրոններով տպող կտրոնների վրա։ Վիճակահանության թվի տակ կա ևս մեկը՝ ֆիսկալը, ու եթե վերևի ու ներքևի թվերը համակնում են, ուրեմն դուք շահել եք։ Եթե երկու թվերը ձախից աջ, առաջին 8 և 7 նիշերը համակել են, նշանակում է մեր քաղաքացին շահել է ավտոմեքենա։ Եթե շահամակել են 5-րդ և 6-րդ թվերը, նշանակում է մեր քաղաքացին շահել է բջջային հեռախոս։ Նոր կտրոնները հներից տարբերվում են դարձերիսի թվերի բացակայությամբ, բայց 5 կտրոններով շահումները ևս շարունակվելու են, ճիշտ նույն եղանակով, ինչպես եւ արվում էր մինչ հիմա։ Դե իսկ նոր կտրոններով շահելու դեպքում հենց կտրոնի ստորին հատվածում անպայման կտպվի, դուք շահել եք արտահայտությունը։ Նոր սերնդի հսկիչ դրամարկղային մեքենաները բացի շահումներից նոր հնարավորություններ են տալիս նաև հարկային վարչարարությանը, այն դարձնելով հարմարավետ։ Հարկատուները 12 հաշվետվություն պակաս են ներկայացնելու։ Տեղեկատվությունը պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվական բազա է հասնում ավտոմատ կերպով։ Բացի այդ, նոր ՀԴՄ սարքերով վաճառողները կարող են նաև անկանխիկ կերպով վճարումներ ընդունել ու դուրս գրել համապատասխան հաշվարկային փաստաթղթեր։ Սա հնարավորություն է տալու լուծել տարիներ շարունակ կուտակված այդ խնդիրը և առանց նախապես գնորդին հայտնի լինելու առաքումների դեպքում տնտեսավորող սուբյեկտները հնարավորություն են ունենալու շատ հեշտությամբ կատարել իրենց առևտրային գործարքները։ Նշենք նաև, որ 5 կտրոնները նորերին զուգահեռ շրջանառության մեջ կլինեն մինչև 2015 թվականի հունվարի 1-ը։ Աննա Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։